Երկու վերակարգ ստեղ է, բան ասա։ Մի վերակարգ մոստի բերանն է։ Կալաշնիկովը պիտի ավտոմատը։ Երկու վերակարգ մոստի տակն է։ Բան ասա։ Էլի կալաշնիկով պիտի ավտոմատներով։ Շատ իր տղան է։ Շունը ներքևին կապված է։ Երեք վերակարգել բանն ընդապետ այն թևի վրա։ Դեպի ծախ։ Երևան կամուրը շատ ավելի ստրատեգիական նշանակություն։ Պարոն Մինասյան, ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հանձնարարականով արդեն քանի օր է ոստիկանությունը ուժեղացված ծառայություն է կատարում և ինչքան է տևելու այս ծառայությունը, այս պահին դուք եք ստուգուածը կատարում։ Ուժեղացած ծառայությունը կլինի մինչև ավարտակոչ հրահանգը, մենք սպասում ենք, զինվորականենք, երբ կլինի ավարտակոչ հրահանգը, այն ժամանակ մենք կվերջացնենք ուժեղացած ծառայությունը։ Բայց կարող եմ փաստել, որ սա տալիս է իր արդյունքը նախականխման կախագրման աշխատանքներ է ստեղծում։ Այս ծառայությունը պետք է միշտ պարբերաբար լինի ուժեղացած ծառայությունը։ Իրավիճակի մասին էլ անընդհատ տեղեկացնում եք ոստիկանապետին։ Նորմալ։
Պամին ասան ծառայությունն ավ լինելու է գիշերը, չէ՞, շուրջօրյա։ Մեր ծառայությունը շուրջօրյա, եւ ուղղաց ծառայությունը շուրջօր ծառայություն է տալ։ Ազեկուցով դեմ դատել Ղարիբյան, ազատ, ազատ! Վերտապոխ զգաստ, որոն գնդապետ ու ծառայ ծանցածում պատարը ձերջանց, վերտապոխի պատարը ծանցածում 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 պատարը ծանցածում